Մարքեթինգի նպատակները։ Հասարակական նշանակության տեսանկյունից կարելի է ձևակերպել մարքեթինգի չորս այլընտրանքային նպատակ, որոնք են՝ սպառման մաքսիմալացումը, սպառողների բավարարման աստիճանի մաքսիմալացումը, սպառողների ընտրության մաքսիմալացումը և կյանքի որակի մաքսիմալացումը։ Ենթադրվում է, որ սպառման մաքսիմալացումը ավելացնում է արտադրությունը, զբաղվածության մակարդակը, հետևաբար և բնակչության բարեկեցությունը։ Սպառողների բավարարման աստիճանի մաքսիմալացման հիմնական նպատակն է ոչ թե ավելացնել սպառման ծավալները, այլ ապահովել սպառողների բավարարման աստիճանի աճը։ Իսկ հետևելով սպառողների ընտրության մաքսիմալացում սկզբունքին՝ անհրաժեշտ է ապահովել ապրանքների այնպիսի բազմազանություն, որ սպառողները հնարավորություն ունենան ընտրել այն ապրանքները, որոնք ամենայն ճշտությամբ կբավարարեն հենց իրենց յուրահատուկ նախասիրությունները։ Կյանքի որակի մաքսիմալացում սկզբունքը մարքեթինգի այլընտրանքային հասարակական նպատակներից մեկն է, ըստ որի մարքեթինգը ոչ միայն պետք է ապահովի նախընտրելի գներով ապրանքների քանակը, որակը և բազմազանությունը, այլ նաև մարդկանց կեցության ֆիզիկական և մշակութային միջավայրի որակը։ Այս ամենը նկարագրում է մարքեթինգի նպատակները տարբեր տեսանկյուններից, սակայն հավասարապես բավարարել այս բոլոր նպատակները իրականում գրեթե անհնար է։